Ողջույն սիրելի կարիճներ, այսօր մարտի 23-ն է, ահա մենք հանդիպեցինք և ես առաջին ներկայացնեմ բնականաբար ձեր նշանը, որտեղ դուք ապահովել եք 6550 դիտում, առջևում եք և բնականաբար ձեզանից եմ սկսում, իհարկե շնորհավորում եմ, որ պահպանում եք առաջին տեղ, ամենաշատ դիտումները ձերն են և իհարկե դուք էլ հենց առաջին ինֆորմացիան ստանում եք և զգուշացնեմ, որ երկրորդ տեղում է այդ եղջյուրը, այնպես որ հաջորդ հայ եղջյուրներին է լինելու և հիմա այսպես ապրիլ ամիսը ներկայացնեմ 2026 թվականի ապրիլը ինքը նախ ասեմ, որ այսօր արևի օրն է, ձեզ բաժին է ընկել արևը, մարտի 23-ը արեգորի մորացույցով, շատ լավ է իհարկե, որ արևն է ձեզ բաժին ընկել, դա ինչ է ասում, որ դուք ուշադրություն պիտի դարձնեք ձեր առողջական վիճակին, ընդհանրապես ֆիզիկականին ուշադրություն դարձրեք, դա շատ կարևոր է և այսպես ապրիլին մենք ինչ ունենք, գիտեք ապրիլը ինքը առանձնապես այդպես ծանրաբեռնված ամիս չի, էներգիաները այդքան շատ չեն, ճիշտ է մոլորակները կփոխեն իրենց նշանները, թերևս ամենակարևոր իրադարձությունն այն է, որ Ուրանն է փոխելու իր նշանը 7 տարի ձեր հակադիր նշանում է, դա ձեզ համար լավ չէր բնականաբար, հիշեք, որ առանձնապես լավ իրադարձություններ չեն կատարվել վերջին 7 տարում ձեր կյանքում և շատ այդպես ինքը սառնասրտորեն կարող է ինչ-որ մի երկրորդ անձնավորության դա լինի ձեր ընտանիքից, դա լինի ձեզ մտերիմ անձնավորություն և այլն կարող է հեռացնել տանել ձեր կյանքից կամ հարաբերությունները այդպես կարող են վատանալ և այլն այսպես իրադարձություններ միանշանակ եղել են կարիճների, ասցենդենտով կարիճների, հիմնականում տեսեք, այստեղ ավելի շատ աշխատում է ասցենդենտի նշանը, սկզբում իհարկե հիշեցնեմ, լսում ենք ասցենդենտի նշանը կարիճ, որը պայմանավորված է ձեր ծննդյան ժամի ճշգրիտ իմացությամբ, ծննդյան ժամը հաշվարկվում է, ես հաշվում եմ ծննդյան ժամը, նրանք ովքեր չգիտեն և արդեն մեկ անգամ դա հաշվարկում է և դուք արդեն միշտ գիտեք ձեր ժամը, քանիսին եք դուք ծնվել, կամ ծննդյան ժամը, որովհետև դրանով է պայմանավորված, թե որն է ձեր ասցենդենտի նշանը, քանզի առանց այդ երկու նշանների միացությամբ, մեկնաբանության միացությամբ դուք ամբողջական չի լինի, ուրեմն կանխատեսում, եթե լսում եք միայն արևի նշանով, բնականաբար այստեղ կարող է 40-50%, հատկապես որ սա տրանզիտներն են և ոչ թե սա ձեր անձնական քարտեզն է, սա անպայման նկատի ունեցեք, որտեղ անձնական քարտեզը ունի արդեն մոլորակների դասավորությունը, իսկ մենք այստեղ տրանզիտներն ենք քննարկում, այսինքն կարևոր հիմնական իրադարձություններ, որ աշխարհում աստրոլոգիայում ուրեմն տեղի են ունենում կամ աշխարհում այդպես ասենք և հիմա ուրեմն ապրիլին մենք ունենք լիալուսին, նորալուսինը դա միշտ լինում է և արևը կփոխի իր նշանը մտնելով ձեր հակադիր նշան և իհարկե թերևս ամենակարևոր իրադարձությունը, որ Ուրանը, որ ձեր հակադիր նշանում էր գտնվում, ինքը կփոխի ուրեմն նշանը ապրիլի 26-ին և արդեն մեկ ընդմիշտ վերջնական կտեղավորվի ձեր ֆինանսների տանը, այնպես որ խնայեք ձեր ֆինանսները, խնայեք ձեր աշխատանքը, աշխատավայրը շատ փոփոխություններ այդպես մի արեք, պահպանեք ավելի ճիշտ ձեր աշխատանքը, ուշադիր եղեք, սրանք են, ուրեմն նշեմ, որ մեծ փոփոխություններ, ինչ-որ մեծ էներգիաներ, բացի իհարկե Ուրանից առանձնապես չի սպասվում, Մարսը, Մերկուրին, Վեներան կփոխեն իրենց նշանները, այստեղ որոշակի իհարկե իրենք կբերեն իրենց տրամադրությունը, ռիթմի փոփոխություն կլինի ձեր կյանքում, կյանքի ռիթմը կփոփոխվի, ավելի արագ պիտի գործեք, ավելի այստեղ հարաբերություններ կլինեն, կփորձեք հարաբերություններ պարզել, կամ ամուսնանում եք, կամ հեռանում եք, կամ ինչպեսին որ կլինի ուրեմն փորձելու եք ճշտել հարաբերությունները և այստեղ կլինեն, գիտեք, քանի որ նախ ասեմ, որ այն ինչ սկսվել է ձեզ մոտ
նույնիսկ ոչ միայն մարտից, այլև փետրվարից, հա, թեկուզ եթե ինչ-որ գործողություններ են սկսվել, իրենք շարունակվեն ապրիլին կամ ոմանց մոտ կարող են ավարտվել։ Նորից եմ կրկնում, յուրաքանչյուր ունեք ձեր քարտեզը եւ նույնիսկ այսպիսի մի բան ասեմ, ես չեմ ներկայացնի որ օրը որ մոլորակն է մտնում, որտեղ մարդիկ ինձ այսպես ասած չասեմ բողոքում են, բայց պարզապես ասում են, գիտեք, մենք մեզ համար միևնույն է, մի թվարկեք, այս մոլորակը մտնում է այնտեղ, այն մոլորակը այնտեղ է մտնում եւ այլն, դա ձանձրացնում է մեզ, ավելի լավ է դուք ասեք ինչ է սպասում ընդհանուր այդպես նկարագրությունը տակ։ Ես էլ հիմա փորձում եմ դա անել ձեզ, իմաստ չունի ասեմ այս մոլորակը այսին ժամանակ է մտնելու, հավանաբար այլևս էլ չեմ ասի։ Ես կասեմ ընդհանուր նկարագիրը, այդպես կարծում եմ ձեզ համար շատ ավելի օգտակար կլինի։ Եվ ես հիմա նշեմ, որ շատերի մոտ արտերկրի թեման ակտիվ է։ Այնտեղ ամուսնության թեմա քննարկում կլինի կամ կարող է այլ փաստաթղթային այլ թեմաներ լինեն արտերկրի հետ կապված կամ կարող է շրջագայության իրենք մեկնեն ոմանք ավելի երիտասարդները բարձրագույն կրթություն են ուզում ստանալ։ Մի խոսքով արտերկրի հետ կապը կա հարցեր, խնդիրներ կամ եւ այլն իրավաբանական հարցեր։ Այս ամեն ինչը արկա է կարիճների կյանքում եւ կարծում եմ դա իհարկե նորից ձեր անձնական քարտեզով պայմանավորված, բայց պետք է որ լավ լուծում ստանան։ Իհարկե եթե հանկարծ ասcendent-ով կարիճներ դուք կշարքի նշանում, խոյի նշանում կամ այծեղի ջուրի նշանում շատ մոլորակներ ունենաք, այստեղ որոշակի դժվարություններ կլինեն, կարող է ինչ-որ հարցեր ուշանան, դա նշեմ, որ ձեր անձնական քարտեզով է պայմանավորված եւ այստեղ ֆինանսները առաջիկա տարիների ընթացքում ուրեմն այստեղ մի քանի ցուցիչներ կան, որ ֆինանսներ կծախսվեն ինչ-որ նպատակի համար եւ բացի դրանից առաջիկա տարիների ընթացքում դուք կծախսեք գումար, բայց յուրաքանչյուր ըստ ձեր քարտեզի իհարկե տրված է թե որ տարում, որ ամսում կամ որ տարվա որ ամսում ուրեմն այդ ծախսերը կլինեն, նրանք ովքեր հետաքրքրված են իրենց ֆինանսական հարցերով, որտեղ կարիճը հենց ֆինանսներն է, իրենք կարող են դիմել եւ հասկանալ, իմանալ, թե որ ժամանակահատվածում իրենք գումարի կորուստ կունենան, ինչպես օգտագործել, ինչ անել, ոնց անել եւ այլն։ Դա այդպես եւ ընդհանուր այստեղ ես խորհուրդ կտայի կարիճներին, որպեսզի իրենք զբաղվեն իրենց առողջությամբ։ Շատ կարևոր է գնալ լողավազան, գնալ սպորտ դահլիճ կամ թեկուզ քայլեք, որովհետև ասենք հիմա տարվա այնպիսի այն գեղեցիկ ժամանակահատվածն է, եղանակն է, որ ոչ ցուրտ, ոչ տաք, որ կարելի է ուղղակի երկար զբոսնել այդպես եւ հաճույք ստանալ, ինչպես նաեւ ապահովելով ձեր առողջական վիճակը։ Ինչու եմ դա զգուշացնում, գիտեք, ես ամեն ինչ նախապես եմ զգուշացնում, որովհետև հիմա հարկավոր է դուք ուրեմն այսպես պատկերավոր ասեմ, ինչ ցանեք, այն էլ կհանձեք, հա։ Հիմա պիտի լավ բան ցանեք, ասենք հացահատիկ, որպեսզի մի քանի ամիս հետո դուք դա հավաքեք, եթե մոլախոտ ցանեք կամ չգիտեմ ինչ որ ոչ պետքական բան, դա է քաղելու, այնպես որ սա նկատի ունեցեք եւ նաեւ խորհուրդ տամ կարիճներին, որ աշխատավայրում իրենց ղեկավարի հետ կամ ընդհանրապես հիմա այնպիսի ժամանակ է, որ պետք չի վեճի բռնվել, ինչ որ խնդիրներ ստեղծել, կոնֆլիկտ ստեղծել, որովհետև իրադարձությունը, գործողությունը այնքան իրական, ուրեմն այնպես է լինում, որ ինքը բերում է, որ դու ուզես չուզես մտնում ես, ներքաշվում ես այդ կոնֆլիկտի մեջ, բայց եթե ես զգուշացնում եմ, դուք նախապես գիտեք, կարող եք խուսափել, եթե չգիտես, դու ներքաշվում ես ինքնաբերաբար, երբ որ դու քեզ արդեն պահում ես, գիտես, ինֆորմացված ես, դու կարողանում ես զսպել այդ ամենը եւ ընդհանրապես ես ինչպես արդեն ասացի, դուք հիմա պետք է զբաղվեք ձեր առողջությամբ եւ հետևեք ձեր առողջությանը, որովհետև գիտեք, դա ինքնաբերաբար այնպես է ստացվում, որ դու ներքաշում ես ինչ-որ աշխատանքներ, անհետաձգելի գործեր, տանը կամ ասենք
անձնական կյանքում այնպիսի հարցեր են լինում, որ դու պիտի հասցնես անես, ծանրաբեռնվածությունը մեծանում է, ուստի դու ինքնաբերաբար շատ բնական ձևով ներքաշում ես այդ հոգսերի մեջ եւ հետո հասկանում ես, որ հոգնել ես, ուժասպառ ես եղել, քեզ հանգստանալ է պետք եւ այլն, կամ դա էլ արդեն ուրիշ հարցեր է առաջացրել։ Դրա համար ուշադիր ենք լինում, շատ չենք ծանրաբեռնում, հանգստանում ենք, քայլում ենք, եթե ժամանակ հնարավորություն չունեք, ասենք սպորտ դահլիճ մեկ գնալու, հաճախելու, ուրեմն գոնե կարող եք այդպես քայլել։ Ուրեմն սա էր հիմնական եւ փորձեք ձեր ուրեմն անձնական վիճակը, հարաբերությունները ուրեմն կարգավորել, այդ հնարավորությունը ձեզ կընձեռվի, կողմնորոշվեք, արդեն գիտեք, ձեզ հանգիստ կթողնի այս տարիների ընթացքում չէր թողնում, որպեսզի նրանք, ովքեր ուզում էին հատկապես ամուսնանալ, իրենց կյանքը դասավորել, կամ ինչպես ասում են, կամ ինչ որ այլ հարաբերություն, թեկուզ աշխատանքում համագործակցել եւ այլն, հա, չէր ստացվում։ Ես կարծում եմ, որ արդեն այդ աստիճանաբար դա հեռանում է, այդ խոչընդոտը, եւ դուք իհարկե առանց շտապելու արդեն կարող եք սկսել, երբ սկսել, ինչպես, դա իհարկե ձեր անձնական քարտեզն է ցույց տալիս, այնպես որ նրանք, ովքեր հետաքրքրված են, արդեն կարող են կոնկրետ քայլեր անել եւ հասկանալ ինչպես անել եւ այլն, որովհետեւ բնականաբար ֆինանսները ձեզ են վերաբերվում, կարիճները ֆինանսների տունն է, այնպես որ արժևոն փոփոխություններ են լինելու ֆինանսների հարցում, եւ դուք պիտի ուշադիր լինեք, հասկանաք, իմանաք որ ժամանակահատվածում եք, 27 թվականին է, 28-ին է, 29-ին, թե 30-ին, հա, ասենք ձեզ մոտ ինչ որ խնդիր առաջանալու, ասենք գումար եք կորցնելու, որպեսզի կարողանաք ճիշտ քայլեր անել, քանզի աստրոլոգիայի մասը հենց նա է, որ դուք նախ խորհուրդ եք իմանում եւ քայլերը ձեռնարկում եք, ոչ թե հայտնում եք իրավիճակում, հետո արդեն ասում եք օգնեք, ինչ անենք, ոնց անենք։ Ահա սրանք էին հիմնական իրադարձությունները, բայց ես բոլոր դեպքերում կնշեմ, երբ է կատարվում լիալուսինը եւ երբ է լինում նորալուսինը, որտեղ սա շատ կարեւոր է իմանալ օրերը, շատ կարեւոր, իհարկե մոռացություն նշված է, բայց դուք ձեր հեռախոսում եւս կարող եք ունենալ, դա ինչ որ բարդ բան չի, ամեն ինչից անկախ։ Ես նշեմ, ապրիլի 2-ին է տեղի ունենալու լիալուսինը, Հայաստանի ժամանակով առավոտյան 6:11:46 արևի լուսինը միավորվել են 13 աստիճանում եւ այն տեղի կունենա ձեր 12-րդ տանը կշեռքի նշանում, թեմաներ, որոնք պիտի սպասում եք, որ ավարտին մոտենար, ինչ որ հարցեր կան, որ ձեզ հետաքրքրում էր, դուք ուզում եք վերջնական ինչ-որ պատասխան, իսկ կարծում եմ մինչև ուրեմն մարտի վերջ դուք դա կարող եք ստանալ, սիրելի կարիճներ, հարաբերություններ, համագործակցության, անձնական կյանքում եւ այլն, եւ իհարկե նորալուսինը տեղի կունենա ապրիլի 17-ին ժամը Հայաստանի ժամանակով 15:51:36 արևև լուսինը կմիավորվեն 28 աստիճանում եւ այն տեղի կունենա խոյի նշանում, այստեղ եւ այս նորալուսինը ես կցանկանայի, որ դուք օգտագործեք ինչ որ, ինչպես որ արդեն նշեցի, ուշադրություն դարձնեք ձեր առողջությանը, ճիշտ սերմեր ցանեք, որտեղ մի քանի ամիս հետո դուք ունենաք խնդիրներ այդտեղ եւ աշխատավայրում փորձեք կոնֆլիկտներ չստեղծել, որովհետեւ դա կարող է հասունանալ, հարաբերությունները փորձեք կարգավորել, դա կարող է հասունանալ եւ հետո բացասական անդրադառնալ ձեր կարիերայի վրա, այնպես որ հիմա այդտեղ ուշադիր եղեք, այսինքն մի դեպքում հնարավոր է ղեկավարության հետ խնդիրներ ունենաք, աշխատանքը փոխեք, մյուս դեպքում կարող եք պարզապես առողջական խնդիր ունենաք եւ ասենք բուժվեք, ինչ որ եւ այլն, այստեղ, այսինքն նայած որ տարբերակը ձեզ մոտ կիրականանա, սրանք էին գլխավոր իրադարձությունները, սիրելիներս, եւ ինչպես որ արդեն ասացի, ապրիլ ամիսը ինքը առանձնապես բացի Ուրանի դեպքից, արևը չմոռանամ ասել, որ ապրիլի 20-ին
ապրիլի 29-ը մտնելու ձեր հակադիր նշանը այնտեղ է գտնվելու, այնպես որ եթե ինչ որ հարաբերություններ կա, փորձեք պարզել, փորձեք այստեղ կարգավորել եւ ամենակարևորը ուրեմն ասացի ուշադրություն դարձնում առողջական վիճակին եւ կոնֆլիկտների չեն գնում աշխատավայրում, փորձում ենք թեկուզ ձեր միջավայրում արեք այնպես, դուք արդեն տեղեկացված եք, որ չներքաշվեք կոնֆլիկտի մեջ, պարզապես զգուշ եղեք եւ ինչ որ տրվել բամբասանքների կամ ինչ որ այդպես հարցեր լինեն, որ ձեզ ներքաշեն ու հետո կանգնեցնեն փաստի առաջ կամ ինչ որ խոսակցություններ եւ այլն, հա, այս ամեն ինչից փորձեք զերծ մնալ համենայնպես այս ժամանակահատվածում ես ձեզ զգուշացնում եմ ամիսներ առաջ, որ հետո չկանգնեք փաստի առաջ։ Այսքանը գրեք անպայման, ես կարդում եմ բոլորիդ մեկնաբանությունները, նշում եմ, այնպես որ գրեք, չմոռանաք լայքել եւ կիսվեք անպայման ահա, իսկ մենք հանդիպենք հաջորդ ամիս, փորձեք կարգավորել ձեր հարցերը, անձնական հարցերը, գործնական հարցերը, կամ միգուցե հաճախում եք սպորտ դահլիճ, լողավազան, այնտեղ ունենաք հետաքրքիր հանդիպումներ, այնպես որ ես ձեզ ցանկանում եմ ամենալավն ու բարին, իմ սիրելի կարիճներ, միշտ եղեք այդպես ուժեղ եւ եղեք առաջինը։ Այսքանը լավ եղեք, կհանդիպենք։